habdar mutyundo vairas patsmen Junis mechtar na lushukma oke Ampopofes na yevserne ansaman Inch bese yitunu mesavitra Medzen habdar mutyun Medzen habdar mutyun Anongam menarduga norokmi Inch forinzi betkega haitai testu Medzen habdar mutyun inzi deri Summer and winter and springtime and harvest, sun, moon, and stars in their courses above. Join with all nature in manifold witness to thy great faithfulness, mercy, and love. Great is thy faithfulness, great is thy faithfulness. Morning by morning, new mercies I see. All I have needed, thy hand hath provided. Great is thy faithfulness, Lord, unto me. Merkeru tovutyu, yefahutyu, ergayutyanta baturahutyu. I sorbanamashor vavanamarus. I sortutyunen hashikotus. Medze habdar mutyun, medze habdar mutyun. Anongam menarduga norokmi. Inch forinzi betkega haitai testu. Medze habdar mutyun inzi deri. Great is thy faithfulness, great is thy faithfulness. Morning by morning, new mercies I see. All I have needed, thy hand hath provided. Great is thy faithfulness, Lord, unto me. Amen. Great is thy faithfulness. Praise be to our God, our Savior, Jesus Christ. Amen. Turn with me. Today's reading is Luke chapter 10, verses 25 to 37. And the lawyer stood up and put him to the test, saying, Teacher, what shall I do to inherit eternal life? And he said to him, What is written in the law? How does it read to you? He answered, You shall love your Lord your God with all your heart, and with all your soul, and with all your strength, and with all your mind, and love your neighbor as yourself. And he said to him, You have answered correctly. Do this, and you will live. But wishing to justify himself, he said to Jesus, And who is my neighbor? Jesus replied and said, A man was going down from Jerusalem to Jericho, and he fell among robbers. And they stripped him and beat him, and went away, leaving him half dead. And by chance a priest was going down on that road, and when he saw him, he passed on by the other side. Likewise, a Levite also, he came to the place and saw him, and passed by the other side. But a Samaritan,
who was on a journey, came upon him, and when he saw him, he felt compassion, and came to him, bandaged his wounds, pouring oil and wine on them. He put him on his beast, and brought him to an inn, and took care of him. On the next day, he took 2 denarii and gave them to the innkeeper, and said, "Take care of him, and whatever more you spend, when I return, I will repay you." Which of these 3 do you think proved to be the neighbor of the man who fell into the robber's hands? And he said, "The one who showed mercy toward him." Then Jesus said to him, "Go and do the same." The breath of God. Այո դեր այսօր ուրախությունով անգամ եւս սկուտանտ մեջ հավաքված ենք ու ներկայության մեջ եւ կդենք որ ցուն այսօր մեզի պիտի թփչիս եւ մեզի սորվեցնելիքներ ունիս, մեզի զորացնելու գեդեր ունիս, մեզի փորթորելու գեդեր ունիս, նորոգելու եւ մեզի գադարելության հասնելու համար հոս փերիրով դեր։ Շնորհակալ ենք որ Քեզի պես Աստված ունենք, որ քու հավատարմությունդ օրեօր գնորոգվի եւ մենք ամեն օր գնանք քեզի վստահիլ, հակառակ որ աշխարհը մեզի անգջե նեղացնե, մենք քեզի գնանք դառնալ եւ մենք մեր ուրախությունը քու մեջդ գնանք գտնել։ Շնորհակալ ենք ով դեր, որ մեզի նաեւ դղված ես քու խոսքդ, որ մեր ցերկեր մեջ ունենք եւ գնանք զայն սերդելով անոր մեզ զորություն ստանալ, քու խոսք քու ցայնդ լսել եւ անոր նազանթելով ուղղություն ստանալ մեր կյանքեր մեջ։ Այսօր օրհն է ներկայաս բոլոր անցիգը եւ անոնք որ գլսեն մեզի ինտերնետով գաչեմ ով դեր նոր սկզբունք մոլա մեզի համար այո այս շրջանը որ մեջ են գանցնենք մեզի մեր սկզբունքներուն հագարակ մեզի բաներ գուզերնել հոգեվորաբես մեզի գգաշկանթե Բայց գիտենք որ եթե հնազանդ լանք խոսքիդ հավատարի մնանք թուն բոլորի մեջենալ մեզի հաղթական դուրս պիտի անես Lord we thank you for this wonderful morning we have come here because we want to obey you because you said that do not let go of gathering together as you see the day of my return come closer and closer we thank you for giving us for redeeming us from our sins and giving us peace. And in your presence, we have joy, we have comfort, and we ask that you come down with your Spirit this morning one more time and fill all the hearts with all the emptiness that we have. May you dwell there, may you fill it, and may we receive the satisfaction and fullness of life. Because you are the only one who can do that. We ask that you bless each one of us. In Jesus' name I pray. Թողը եւ մեզ համարիր սիրողը Փառքի արքան է եւ Տերը դերերի Ամբողջ եզերքը կառավարողը եւ ռաշներով իր մեզ հիացնողը Փառքի արքան է Եվ Տերը դերերի Ինչ մեծ է շնորհքը քո Եվ սերն է քո համար Մանիժս վերցնելով Ու խաչը բարձրացար Շու կյանքը զոհեցի Շնորհակալ եմ ամեն բանի համար I'm thankful Lord for everything. Amen.
Օթորիկները խաղաղեցնողը Եվ մեզ սիրովի մեզ որդեք ռողը Հարկի արքան է, հզոր արքան է Բոլոր ասկերը արտադողը Պայծառ մարդովի անմար պայլողը Հարկի արքան է և դերը դերերի Ինչ մեծ է շնորհքը քո Ես սերն է քո անմար Պատիժս վերցնելով Դու խաչը փորձրացար Ամեն բանի համար Wanna be close, close to your side So heaven is real and death is a lie. I want to hear voices of angels above singing as one. Hallelujah. Holy, holy, God Almighty, the great I am, who is worthy. None beside thee, God Almighty, the great I am. I wanna be near to your heart, loving the world, hating the dark. I wanna see dry bones living again. Singing as one, hallelujah, holy, holy, God Almighty, the great I am, who is worthy, none beside thee, God Almighty, the great I am. Great I am. Mountains shake before you, the demons run and flee. At the mention of your name, King of majesty, there is no power in hell or any who can stand before the power and the presence of the great I am. Great I am. Great I am. Hallelujah. Holy, holy, God Almighty. Great I am. Who
Դժվարբահին tu հույս նեսի Գիտեմ կանգնած ես դու իմ գողքին Հավատարիմ ես դու Տեր մինչև վերջ Երբ փոթորիկ ես շուրջը իմ Ապավեն ես դու իմ սրտին Իմ հովիվն ես որին վստահում եմ ես Եվ ցերեկ, և գիշեր Դու իմ կողքին ես, ես գիտեմ Տեր դու ինձ հետ ես ամենուր Հիսուս երբեք դու չես փոխվում Դու նույն ես Տեր և երեկ և այսօր և հավիտյան Խոստումներիդ մեջ են կանգնած Ձերքերից մեջ է հավաքած Իմ ամուժայն, ով իմ Աստված պատգում եմ քեզ Դժվարբահին դու հույս նեսի Գիտեմ կանգնած ես դու իմ գողքին Հավատարիմ ես դու Տեր մինչև վերջ Երբ փոթորիկ ես շուրջը իմ Ապավեն ես դու իմ սրտին Իմ հովիվն ես որին վստահում եմ ես Եվ ցերեկ Եվ գիշեր դու իմ կողքին ես, ես գիտեմ Դեր դու ինձ հետ ես ամենուր Հիսուս երբեք դու չես փոխվում Դու նույն ես և երեկ և այսօր և հավիտյան Խոստումներիդ մեջ է կանգնած Ձերքերիդ մեջ է Իմ ամուժայն, ով իմ Աստված պատգում եմ քեզ Դեր դու ինձ հետ ես ամենուր Հիսուս երբեք դու չես փոխվում Դու նույն ես և երեկ և այսօր և հավիտյան Խոստումներիդ մեջ են կանգնած Ձերքերիդ մեջ է հավաքած Իմ ամուժայն, ով իմ Աստված պատգում եմ քեզ Դու ինձ հետ ես ամենուր Հիսուս երբեք դու չես փոխվում Դու նույն ես Տեր և երեկ և այսօր և հավիտյան Խոստումներիդ մեջ են կանգնած Ձերքերիդ մեջ են հավաքած Իմ ամուժայն, ով իմ Աստված պատգում եմ քեզ Իմ ամուժայն, ով իմ Աստված պատգում եմ քեզ Fighting for us, heaven's angels all around. My delight is found in knowing that you wear the victor's crown. You're my help and my defender. You're my savior and my friend. By your grace I live and breathe to worship you. At the mention of your greatness, in your name I will bow down. In your presence fear is silent, for you wear the victor's crown. Let your glory fill this temple, let your power overflow. By your grace I live and breathe to worship you. Hallelujah. Jesus, you have
You're the hope of all the world. By your grace I live and breathe to worship you. Hallelujah. You have overcome. You have overcome. Hallelujah. Jesus, you have overcome the world. Every high thing must come down. Every stronghold shall be broken. You wear the victor's crown. You overcome, you overcome. Every high thing must come down. Every stronghold shall be broken. You wear the victor's crown. You overcome, you overcome. Every high thing must come down. Every stronghold shall be broken. You wear the victor's crown. You overcome, you overcome.
Ինչպես հայտարարություններս մեջ հիշեցի, մեկ տարի եղավ այս COVID-19-ին սկսելուն, մինչ աշխարհը տակնու վրա եղավ եւ եկեղեցիներն ալ կոծվեցան. It's a year today in the United States where this COVID-19 thing just came about and everything turned upside down, including the churches who had to close down their doors. Եվ այդ ժամանակին առաջին անգամն էր, որ social distancing բառը լսեցինք։ Հայերենով փորձեցի թարգմանել, վստահ եմ, որ մեկը ավելի լավ բառեր կդածե, բայց հայերենը միշտ երկայն գլա, դուր համար պատկամիս մեջ social distancing բիդսեմ եւ կալեմ ընկերական հերավորության պահպանում։ Ընկերական հերավորության պահպանում։ Social distancing was not something in our dictionaries. And we heard them first when this COVID-19 thing started. Այս բարերը թերևս գային, բայց այս ծևով չեն կործածեր, մինչև որ այս COVID-19-ը սկսավ։ Եվ բարարանը, երբ որ նայինք, այս բացատրությունը գտա social distancing-ին վրայով գսե, ընկերական հերավորության պահպանումը վարժությունն է, որ մենք մեր միջև եւ ուրիշներու միջև հերավորություն մբահենք, որբեսի շփում չունենանք. The definition that I found in the dictionary says social distancing is the practice of keeping space between yourself and others to reduce the chance of contact. Անշուշտ ասիգա մեջտե եկավ, որովհետև ժարը, վայրուսը եւ մեկը գիտնալով կամ չգիտնալով գնար փոխանցել իր շուրջիներուն. Yes, this word came about, social distancing, because the virus came along and people knowingly or unknowingly who were carrying the virus could have passed on to other people. Բայց ուշադրություն ունենք այս բարին նշանակությամբ որ գարտացի, գսե վարժությունը, որ հերավորություն բանք մեր եւ ուրիշներու միջև, որբեսի շփման մեջ չկանք. The definition is interesting. It says the practice of keeping space between yourself and others to reduce the chance of contact. Եվ ասիգա եկեղեցիներու համար բոլորովին հագարակ փամը եղավ, մինչ մենք մեր եկեղեցի մեջ ինչպես գիտենք, շատ կսիրենք իրարու ընդգրկել, իրարու պատտվել, իրարու գարոդը առնել ամեն գիրակի երբ գմիանանք եւ մեզի սին անել փամը, որ բոլորովին մեր բնության հագարակ է. And we all know very well, in our church at least, we love to hug each other when we see each other every Sunday, and we embrace each other. And what they told us to do to keep distance so that we can reduce the chance of contact was something totally against our nature, our spiritual nature. Եվ այս բարերը, social distancing բարը, շատերուս համար նոր էր, բայց պետք է ասեմ, որ պատմության սկիզբեն այս social distancing-ը գար, եւ մենք ալ գնենք շատ անգամ այս social distancing-ը առանց գիտնալու կամ առանց մտածելու. Yes, this social distancing was new to us and it was very odd, but I want to tell you today that social distancing took place from the beginning of time, and we do it today knowingly and unknowingly, even before COVID-19. Եվ այսօրվա հատվածը, որ Փետրը գարտած, Լուկաս 10:25-37-ը, մեզի գծուցնե, թե Հիսուս ինչ գսե social distancing-ի մասին. And the scripture that Brother Patrick read this morning before the service shows us what Jesus has to say against social distancing. Եվ պատմությունը, որ գարտած, դերի գունենա այնտեղ ուր օրինագամը
օրինական սելով, այսինքն օրենքի մասնակետը Հիսուսի գուքա եւ շիդակ հարցումը գարցնե. The story takes place when an expert of the law comes to Jesus and asks the right question. Եվ ինչ էր ասացումը? Ինչ ընեմ, որ ժառանգեմ հավդենական կյանքը? What must I do to inherit eternal life? Հարցումը, որ ամենքս ալ պետք է հարցնենք, եթե կյանքի թիմած լուրջ ենք. If we are serious about life, we should be asking all this question. It's a serious question. It's a real question. It's a good question. Բայց այս օրինագանը գգարտանք, որ շիդակ հարցում հարցուց, բայց նպատակը հարցում հարցնելուն պատասխանը առնել չէր, այլ Հիսուսի փորձելու համար էր եւ Հիսուսի գլխուն խաղալ էր. But we read that this person who came to ask this question, his goal wasn't to get the answer, but to test Jesus and to trick Jesus into saying something wrong. Եվ գսիրեմ ինչպես Հիսուս կպատասխանե այս օրինականին. I love the way Jesus answers to this person. Հիսուս հարցումին կպատասխանե հարցումով. He answers the question with another question. Եվ գսե, ինչ կրված է օրենքին մեջ, տուն, որ մասնակետ ես օրենքի, ինչ կարտացած ես? Jesus says to this person, what have you read in the book? You are the expert of the law. What do you say? What does the law say you should do? Եվ մարդը կպատասխանե սելով, կսե, այս է պատասխանը, օրենքը այսպես կսե, որ քու դեր Աստվածը սիրես, քու բոլոր սրտովդ, անձովդ, հոգիովդ, ամբողջ զորությամբ եւ անոր նման քու ընկերդ սիրես, քու անձիդ պես. And the man replies, love God with all your heart, soul, mind, and strength, and to love your neighbor as yourself. Jesus says, you have answered it correctly. And go and do those things and live this life that you described to me. Բայց այս օրինագանը ավելի է դակրկրված էր Հիսուսի ձուղակը ցկելու մեջ, քան թե պատասխանը առնելուն եւ պատասխանը չի լսեր ուրիշ հարցումը գարցնե, ուրիշ պատասխանը, որ Հիսուսի նորեն ձուղակի մեջ ցկե. But this expert of the law was more interested in testing Jesus and not living the answer that came out of his question. And he goes on to ask another question. Եվ շատ անգամ սիրելիներ, մենք ալ նույնպես, երբ որ հարցումներ գարցնենք, Աստված կուզե պատասխանը տալ մեզի, բայց պատրաստ չենք լսելու այդ պատասխանը, որովհետև թերևս հաշիվնուց չի կար եւ հաջորդ հարցումը գարցնենք, որ ավելի լավ պատասխանը ստանանք, որ մեզի հաճելի է. Sometimes we ask the Lord to give us direction. The Lord gives us the direction, and since it doesn't feel good for us, the answer doesn't sound that convenient, we ask another question to get a better answer that is more convenient for our lives. Եվ այս օրինականը հաջորդ հարցումը գարցնե եւ գսե ով է իմ ընկերս, բարեկամս, անգլերենով neighbor գսե բարեկամեն ավելի հարևանս. The lawmaker, this expert of the law says, who is my neighbor? As հարցումը գիտեք ավելի խորհուրդ բան ունի մեջը. Այս հարցնելով գսե իմ բարեկամներու ցանկից վրա ով պետք է ավելցնեմ. Կոմդես բան չկա. Ով պետք է ավելցնեմ եւ նույնադեն գուզե այս մարդը հասկանալ թե ով իր բարեկամության ցանկեն դուրս պետք է մնա. This expert, when he's asking who is my neighbor, he's kind of saying that who should I include on my list of neighbors, and at the same time he is asking who should I exclude from the list of my neighbors.
Եվ մեկ կողմեն գսե որուն այդ social distance պետք է բահեմ. In a way he's saying who can I social distance my life from? Որուն այդ շփման մեջ պետք չկամ. Who is that person who I do not have to have contact with? Այս է իրականությունը իր հարցումին խորը եթե երթանք. This is the base of his question if you really think about it. Եվ Հիսուս կպատասխանե իրեն բացատրելով առակմը, թե ով է իր բարեկամը կամ իր դրացին. And Jesus answers this question by telling him a parable, the parable that we all know very well, the Good Samaritan, of who his neighbor was. Եվ այսօր գուզեմ այս Սամարացին արագեն, Փարի Սամարացին արագեն, երեք կարևոր բաներ ծեր առջև տնել, որ մենք շնենք, որովհետև մեր բարեկամը Հիսուս որ բացառի դեսնենք, որ չենք կրնար social distancing գնել ոչ մեկ անցե. There are 3 points that I want to put before you today that will let us know why we cannot social distance from people. I want to read the verses 30 and 32, verse 30 to 32 again. Narek, could you please change that? Գսե Հիսուս պատասխանեց, մեկ ու Երուսաղեմեն Երիքով գիչներ, եւ ավազակներու ցերկ ինգավ, որոնք մերգացուցին զայն վիրավորելով գիսամեր թողուցին եւ քացին։ Բադայեցավ որ քահանամը իջնե այդ ճամփայեն, դեսնելով զայն միսկոմեն անցավ, նմանաբես Ղևդացի մահասնելով այդտեղը քնած եւ դեսավ ու միսկոմեն անցավ։ Հոստերը գսե թե նաստարցնել տալար։ Okay, very good. This ասպատնության մեջ ոսկ դեսնենք մարդը, որ ձեծված էր քողերու ավազակներու գոմեն, իսկ մերգացուցած էին եւ վիրավորված գիսամեր ջամփում մեկ կողմը նետած էին. Here we see a man who was beaten by robbers, stripped naked, and he was half dead. It says half dead. Եվ հավանաբար հրյա մլալու երասիգա, որովհետև հրյաները վերջ բիդեսնենք, ինչպես հրյաները սամարացներուն հետ հագարագություն էին, եւ ինչ որ գտեսնենք, այս երկու անցիգը որ գմոդենան, քահանան եւ Ղևդացին, երբեք պիտի չմոդենային ասոր, եթե հրյա չլար. From the story we can assume that this person was Jewish because the Levite and the priest would have never come close to a Samaritan if this person was a Samaritan. So at least they come next to him and we'll see that they don't do anything and they walk away. Մեկ բան աստեղը գտեսնենք, որ այս երկուքը Ղևդացին եւ քահանան երբեք հետաքրքրված չէին այս մարդուն օգնելով. We see one thing there in the story here, that the Levite and the priest had no concern for this hurting man. Իրենց հետաքրքրությունը ինքնա գետրոներ, ինքնա հետաքրքրություններ, իրենք իրենց մով հետաքրքրված եւ մտահոգված էին. These two, the Levite and the priest, were self-concerned, and they were more worried about themselves than the others. Այս ճամփուն վրա միշտ այս տեսակ բաներ կբադար վտանգավոր ճամփաներ, որովհետև ավազակներ կային այս ճամփուն վրա. On this road there was always robbery because it was a dangerous road from Jerusalem to Jericho. It always happened. Եվ գասկնամ ինչու համար ասղևդացին եւ քահանան թերևս ճուզեցին օգնել, որովհետեւ խորեին թե եթե օգնեն, կարելի է որ այդ քողերը, որ ավազակները անոր ինչ որին, իրենա գնային նույնը անել. And I can see somehow why the Levite and the priest didn't want to help, because they were afraid that the robbers who did
this to this man could have done the same thing to them. They were concerned about themselves. Իրենք ալ գնային զոհ դառնալ այս ավազակներուն. They could have become victims to these robbers. Եվ ադոր ամարսին քալենք ճամփանիս եւ շարնագենք երթանք. And that's why they thought it was best to keep moving and not stop. Եվ նույնադեն կարելի էր որ քահանան եւ ղևդացին դաջարի մեջ կծարայեին եւ եթե իրենք թփնային մերած մարդումը, որ այս մարդը գսե գեսմը մերնելու վրա էր, գեսմը մերած էր, եթե մերներ իրենց ցերկերու մեջ, պիտի չգարենային իրենց դաջարի մեջի կորձը գադարել, որովհետեւ անմաքուր պիտի լային եւ անմաքուր մարդը դաջարը չեր գնար մտնել եւ ծարայել. And at the same time this priest and the Levite served at the temple, and if they took care of this man who was half dead, it says, this man could have died in their arms and they would have been unclean and they would have not been able to serve in the temple. Եվ աս երկու բաճարներն ալ որ դվի գծուցնեն թե որչափ իրենց մով ավելի մտահոգված են քան այս մարդուն վիճակով. These two reasons that I brought to you this morning shows us that they were more concerned about their situation than about the other person's situation. Շատ անգամ սիրելիներ մենք social distancing կնենք, որովհետև եթե մոդենանք մարդոց, մեր կյանքերը պիտի խանգարվին. Many times we social distance because if we get too close to some people, they might interfere our lives. Terevs mezi suginesti, kinma vajareng. It might cost us something. Yevadoramar social distancing keneng. And that is why we do social distancing. Հիմա գտեսնեք որ as social distancing ինչպես մենք գնենք արդեն առանց գիտնալու. Now you can see that the social distancing just didn't start during the COVID time. We do this in our lives anyway. Եվ հետաքրքրական է ինչպես գսե Gisamer այս մարդը. It's interesting that it says this person was half dead. Եվ ադորամար այս ղևդացին եւ քահանան գսե Կովեն անցան նսելով որ ես կորչունի մասորետ. Վրայեն քիչ մկաշեցին. And the priest and the Levite wrote him off as half dead. Քանի սիրելիներ անցիկան մեր շուրջը որ գիսամեր են եւ մենք կացած ենք անոնց թերևս փորձած ենք անոնց Հիսուսի մասին խոսիլ եւ երբ որ մերժած են մեզի անոնց վրա ինքից կաշած ենք եւ կովերնեն անցած կացած ենք սելով այլևս ես ասոր բամը չեմ գնար անել. How many times have we met people who are half dead because they are in their sins, they're hurting, and we've talked to them about Christ. We've told them about the good news, and since they didn't listen, we write them off, we walk by and go away. That is social distancing. Եվ չենք ուզեր անոնց մեջ շփման մեջ լալ. We don't want to have contact anymore with those people because they didn't listen to us. Սիրելիներ, այսօր Աստված կգան չէ որ հետաքրքրվենք ուրիշներու կյանքերով. God calls us today to be concerned with other people's life. Namanavant anons for gisameren, especially to all those who are half dead already. Hartsum, madaokvadzes, hedakirvadzes kushirchinerut kyankerov. Are you concerned with the people that are around you? Yegrot pana vor social distancing gane yev skush petke lang sirener mezi garkile vor ketutun tsnenk urishnerun. The second thing social distancing does to us, which is not right and not good for Christians, is it does not allow us to show compassion to the needy. Luke 33 to 34. Lukas 33-34 կսե Պայց սամարացիմը որ գջամփորտեր եկավ անորքով եւ դեսնելով զայն քթած մոդեցավ փաթեց անոր վերքերը վրան ցետ ու քինի փաթելով թափելով եւ իր քրաստին վրա տնելով դարավ զայն բանտոկը եւ
հոգ դարավ անոր։ Սիրելիներ, երբեք մենք պիտի չգարնանք մեկումը կտություն ծծնել, եթե գագնգալենք, որ այդ մարդը, որ կտության պետք ունի, մեզի կա օգնության համար։ We will never be able to show compassion to anyone if we are waiting for that person to come to us for help. Կտությունը գերտա այնտեղ, ուր պետք գա։ Compassion goes to where they are to give the person help that needs the help. Եթե գագնգալենք, որ գործվածները եկեղեցի պիտի կան, շատ երկար պիտի սպասենք. If we are waiting for the lost to come to church for salvation, we are going to be waiting for a long time. Եթե գագնգալենք, որ անոնք որ ցաված են, գծավին, քան եկեղեցի օգնության համար, շատ երկար պիտի սպասենք. If we are waiting for those who are hurting to come into the church for help, we're going to be waiting for a long time. Կտության թաշտը սիրելիներ այս թուրերեն դուրս է. The field for compassion is outside of these doors. Սամարացի մարդը քնած այնտեղը, ուր վիրավորված մարդն էր. The Samaritan came to where the man was who was hurt, who was half dead. Այս գիսամեր մարդը չեր գնար ոտքի ելել եւ վազել սամարացին յետևենսելով ինձի օգնե. This half-dead person could not have got up and chased down the Samaritan so that he can get some help. Այսօրվա եկեղեցին դժվարությունը նամանավանդ այս COVID-19-ն վերջը այս է սիրելիներ. The trouble with the church today, especially after this COVID-19, is this, my brothers and sisters. We are waiting for the half-deads to chase us down. Մենք կսպասենք, որ գիսամեր մարդիկ մեր յետևեն կան, մեզի փնտրեն. Եվ ասիկա բիդի չի բադայի, and it's not going to happen. Եթե social distancing կնենք, չենք կնար կտություն ծուցնել ոչ մեկուն. If we are social distancing, we will not be able to show compassion to anyone. Եկեղեցին պետք է երթա անոնց. The church has to go to them. Մեկում հետ կխոսեի այս շաբթվա մեջ, բոլորդ շատ լավ գիտեք, որ Լիբանան ինչքեշ վիճակի անցավ այս COVID-ի վերջերս եւ ամբողջ երկիրը կոծեցին. Many of you probably heard that Lebanon has been going through very difficult times. They locked down the whole country and no one can do anything. Եվ այս անձը, որն է խոսեցա, հոգևոր անձմն է, եւ գուզեր ծարայել, փամմնել, օգտակար դառնալ. Եվ ինձ իսա, որ քանի որ փամը չենք կնարնել, ամեն դեղ կոց է, մեկ բան խորեցանել, որ մեր թիմացի թրացին, որ COVID-19 ունի, երթալ իրեն միշտ թեղերը բերել, որբեսի այս հիվանդութենեն դուրս ելել. This person who I spoke to said, since we can't do anything, there's no work, there's nothing, we figured we can have a ministry where we can bring medicine to all those who have, buy the medicines for all those who have COVID and they cannot get out of their homes at all. Այս է սիրելիներ կտությունը, this is compassion. Եվ երբեք կտություն պիտի չի գնանք ցուցնել, եթե նայենք պատճառներուն, որոնք մեզի գսեն թե մենք չենք գնար մեկումը փամնել. We will never be able to show compassion if we are looking at the reasons why we cannot do something. Սամարացի մարդը եթե ինքիր մասին խորեր, փամը պիտի չներ այս վիրավորված մարդուն. The Samaritan, if he thought about himself, he probably would have never done anything to this hurting and dying man. Որովհետև հրյաները գադեին սամարացիներուն. The Jews hated the Samaritans. Եվ այս սամարացին գնարսել այս հրյա մարդ մնը եւ ինձ չի սիրեր, ինչու երթամ օգնեմ.
This Samaritan could have said, this guy is a Jew, he hates me, why should I go help him? Եվ այսօր մեզ շատ ուրիշ պատճառներ կգնար գտնել, որ չօգներ այս մարդուն. He could have found many other reasons not to show compassion to this person. Աստուծո կտությունը սիրելներ մեզի գուզե որ բարեկամներուն հասնենք, մեր թրացներուն հասնենք. The compassion, the godly compassion demands us that we'll be neighbors to everyone. Ամենուն բարեկամ ըլանք, ամենուն թրացի ըլանք. Եվ վերջին գեդը, որ social distancing-ը մեզի գվնասե, and the last point that the social distancing hurt us, how it hurts us, is found in the verses of 34 and 37. 34-ն 37 համարներում մեջ. Այո. Գսե մոդեցավ փաթեց անոր վերքերը, վրանց հետ ու քինի թափելով եւ իր քրաստին վրա տնելով, դարավ զայն բանտոկմը ու հոգ դարավ անոր, հետեւյալ օրը երբ կմեկներ անգե հանեց երկու տայգան, դվավ բանտոկաբեդին ու սավանոր, հոգ դարադոր ու ինչ որ ավելի ծախսես, պիտի վճարեմ քեզի, երբ վերաթարնամ. Ուրեմն այս երեքեն ով կգարձես թե ընկերը եղավ ավազակներու ցերկը ինգողին անալսավ անոր գարեկցեցավ անոր ուստի Հիսուսը սավ անոր կնա թունալ նույնը բրե գարեկցիլ ուրիշներուն հոգադարություն հոգ տանիլ ուրիշներուն այդ չենք կնարնել եթե մենք social distancing կնենք. We cannot take care of people if we are social distancing in our lives. Այս սամարացին կրնարմյան յուղը թապել այս վերքերուն վրա և մակրել այդ վերքերը և կալել և երթալ. Ղևդացին և կանան անիչերին. This Samaritan could have just poured the oil and the wine on the cuts and soothed the pain, and this would have been compassion. The Levite and the priest didn't even do that. Կտեսնենք Սամարացին անգա ավելի քնած. Կսե վերքերը պատեց. Հոգ դարավ վերքերուն. We see that the Samaritan went beyond that. He bandaged the wounds. And this would have been a greater level of compassion, which the other two didn't even care to do. Սամարացին գսե իր իշուն վրա տրավ և բանտոկ դարավ և անդեղը բանտոգին վճարեց 2 դինար, որբեսի այս հիվանդին հոգ տանի գսե. Եվ ասի շատ լավ բաներ, կտություն գծծնե, կնար հոնգենալ, Քահանան և Ղևդացին անալ չրին. This Samaritan says took the man and put him on a donkey and walked the donkey to the inn and he dropped him off there and he paid the owner 2 denarii so that he can take care of him. And this would have been great compassion. The priest and the Levite didn't do that at all. Բայց անալ չեր պավեր. Գիտեք, 2 ամսվա բաներ դինարը, 2 դինարը, 2 ամիս կրնար հոգ տանիլ աս մարդուն. These 2 denarii that this guy paid could have taken care of this wounded person for 2 months. The innkeeper could have taken care of him for 2 months. Շատ արադացերն կտություն մներ ասիկա. This was a generous level of compassion. Բայց հոնա չի վերջացավ, դագավին գերտավ այս սամարացին կտություն, հոգադարություն կծծուն այս մարդուն և գսե ասավ բանտոգի դերին, որ ինչ ծախսնես ըրե, մինչև որ այս մարդը լավանա և երբ որ ես կամ, at ինչ որ ծախսրի ես կվճարեմ անոր. And this Samaritan took every step possible to make sure that this person gets well. He said, do whatever needs to be done so that this person gets well, and I will
when I come back, I will pay you the extra that you spend. And this was very generous, more than generous, compassion and care for the neighbor. Քահանան եւ Ղևդացին social distancer-ին իրենց այս վիրավորված մարդեն. The priest and the Levite social distanced themselves from the injured man. Եվ գտեսնենք, որ Սամարացին հագարակ ըրավ. The Good Samaritan did the opposite. He didn't care about social distancing. Օգնեց մեգումը, որ վիրավորված էր եւ ցաված էր. He helped a person who was hurt and who was injured. Այսօր մեր շուրջը նայենք. Let's look around us today. Իբր եկեղեցի, Քրիստոսի եկեղեցին, the Church of Christ. Մեր շուրջը հազարավոր մարդիկ կան ցավի մեջ, վիրավորված եւ գիսամեր. There are thousands of people around us who are injured, hurting, and half dead. Չծկենք, որ այս աշխարհը մեզի որոշե թե որ մե հերու պիտի մնանք եւ որում պիտի մեր ցանկին վրա առնենք. Let us not allow the world to tell us to social distance. Ասիգա եկեղեցին հագարակ սկզբունք մնե. This is a principle that is against the principle of the church. Այսօր, եթե Հիսուս ասելար, պիտի սեր մեզի social distance meaning. If Jesus was here today, he would say, do not social distance, and who have great needs, spiritual needs, that we can help with. Dere ordne på